Քրիստոս Հիսուս Մատթեոս ավետարան 7-րդ գլխում 21-րդ խոսքից ասում շատ հետաքրքիր ու շատ պարզ բառեր արտով որ իմես խոսքերը լսում է ու կատարի նրանց նրան պիտի նմանեցնեմ խելացի մարդու որ իր տունը վեմի վրա կառուցեց անձրևիչավ գետերը վազեցին հովերը փչեցին զարկեցին այդ տանը բայց չփլավ որովհետև վեմի վրա էր հաստատված նա որ իմ խոսքերը լսում է ու չի կատարում նմանվում է մի անխելք մարդու որ իր տունը ավազի վրա շինեց անձրևիչավ ու գետերը վազեցին ու հովերը փչեցին ու զարկեցին այն տուն ու փլավ ու մեծ էր այն տան կործանումը Եզեկե ժողովողը ասում է արդարին էլ ու ամբարիշտին էլ նույն բանը պատահեց Նույն բանը պատահեց բոլոր նրան ով որ լսեց խոսքը ու նրան ով որ չլսեց խոսքը նույն բանը պատահեց նրան ով որ պահեց խոսքը ու չպահեց խոսքը նույն բանը պատահեց Աստվածաշունչ Մատթեոս Քրիստոս չի սովորացնում միայն որ ես իմ ձեռքը կդնեմ ու ձեզ ոչ մի բան չի լինի ասում կլինի բայց քեզ բան չի լինի քեզ բան չի լինի իսկ մնացածը ասում տան կործանումը շատ էր ու ես միտք արեցի ես խոսքի պահով ու մտածեցի իսկ կա մարդ որ մեջտեղում է իսկ կա մարդ որ մեջտեղում է որտեվ Հիսուսն ասում է դու կամ լսում ես ու անում ես կամ լսում ես ու չես անում իսկ կա մարդ որ մեջտեղում է ու սենց միտք եկավ իսկ ինչ եթե ես ուղղակի ժայռի վրա եմ ու հասկացա հետևյալը եթե անգամ ես ու դու Քրիստոս Հիսուս ժայռի վրա ենք բայց տուն չենք կառուցել անձրևը ու քամին երբ որ գան մենք կսառենք մենք կթրջվենք ու մենք պահապան չունենք Դա նման այն մարդուն որ կգա եկեղեցի սիրելիներ մեզանից որ մենք կգանք եկեղեցի որ մենք կլսենք խոսքը մենք կասենք այո հալելույա ամեն ու էլի ոչ մի բան չենք անի մենք Քրիստոս Հիսուս ժայռի վրա ենք մենք ժայռի վրա ենք բայց երբ որ գալիս են փորձությունները մենք ուղիղ չենք կարողանա կանգնել Եփեսացիս 5:15-ից 17 Նայեք որ զգուշությունով քայլեք ոչ թե անմիտների պես Հապա իմաստուններու պես ժամանակը ծախու առեք վասնզի օրերը չարեն անոր համար անմիտ մի եղեք այլ իմացեք թե ինչն է Տիրոջ կամքը Ով որ իր մոտ ունի հեռախոս ժամացույց մի հատ նայեք խնդրում եմ ժողովուրդ ժամացույցին նայեք ձեր ժամացույցին հիմա ուղակի նայեք ամեն մեկը հա վերցրեք նայեք թվերը ֆիքսեք ուղակի ֆիքսեք Մի քիչ հետո էլի գնանք Ֆիքսեցիր թվերը, հիշեցիր մոտավորապես Ասում մի եղեք անմիտ, մի եղեք անխելք, այլ եղեք իմաստուն Ես պահին էլի մտածեցի ու փորձեցի հակադրեմ աշխարհի իմաստությունը Աստծո իմաստության հետ ու այսօր Հովիվ Արթուրը նույնպես խոսում է, չէ, աղոթքի ժամանակ աշխարհի իմաստության ու Աստծո իմաստության մասին ու հետևյալ միտքը եկավ Աշխարհի իմաստությունը կտանի ծովը ծառավ հետ կբերի Աստծո իմաստությունը քեզ կտանի ծովի ափ, ծովը կբացի, քեզ կանցկացնի անապատ, այնտեղ քեզ կկերակրի, այնտեղ քեզ ջուր կտա, հաց կտա ու հետ քեզ չի բերի, որովհետև նպատակը անապատը չէր, այլ նպատակը խոստմունքի երկիրն էր։ Ահա թե ինչպես կարելի ասել, թե որն է Աստծո իմաստությունը սիրելիներ։ Այն քեզ տանում է ավելի առաջ, այն քեզ տանում է ավելի քո խոստմունքին մոտ։ Դրա համար ասում է անմիտ մի եղեք, այլ իմացեք թե որն է Տիրոջ կամքը, որովհետև եթե դու չգիտես թե որն է Տիրոջ կամքը, ասեմ ինչ էլ անես, ճիշտ ես անում։ Օրինակի համար եթե տարբերություն չկա թե դու որտեղ պետքա գնաս, որտեղ էլ գնաս, դու ճիշտ ես, որտեղ դու չես կորել։ Որտեղ դու չես ուր գնաս, դու տեղ չունես, դու նշանակետ վերջնական չունես։ Դու սխալ չես, որտեղ էլ որ դու լինես։ Եթե քեզ ասում են օրինակի համար որ պետք է պատրաստել կերակուր։ Միակ ինֆորմացիան, որ քեզ տալիս են, մի հոգու կերակուրա պատրաստել պետք։ Եթե դու ասող օրինակ ինչ-որ մի հարգի մարդ է, դու կսարքես քո ամենալավ հացը։ Եթե դու չինացի ես, դու կարող ես տառական սարքես։ Եթե դու Աֆրիկայից ես, հնարավոր է դու կոկորդիլոս սարքես։ Եթե դու հայ ես, դու նորմալ մարդավարի բան կսարքես, բայց միևնույնն է, այդ երեքից ոչ մեկն էլ սխալ չէր։ Որովհետև միակ ինֆորմացիան, որ դու ուներ, պատրաստել է պետք կերակուր մի հոգու համար։ Ու եթե ինքը իր սարքածը մի հոգուն կբավարարի, ուրեմն հերիք է։ Նույն բանը կատարվում է մեր մեջ ու մեր հետ, երբ որ մենք չգիտենք թե որն է Տիրոջ կամքը, մենք չգիտենք թե որն է Տիրոջ երազանքը մեր համար, որն այն վերջնական նշանակետը, թե ուր պետք է մենք հասնենք, որտեղ էլ որ դու ես, դու ճիշտ ես։ Դու
Չես կարա, որովհետև ախր պետք է համեմատես հիմա դու տեղ հասել ես, թե չես հասել։ Իսկ ո՞նց իմանաս տեղ հասել ես, թե չես հասել, եթե դու Տիրոջ կամքը չգիտես։ Պողոսը հորդորում է, ասում է՝ մի եղեք անմիտ։ Մի եղեք անմիտ։ Բայց իմացեք, թե որն է Տիրոջ կամքը։ Մի անգամ էլ նայեք ձեր ժամացույցերին, ժողովուրդ։ Նկատեք ամենահետաքրքիր բանը, ոչ մի կախարդություն, բայց թվերը փոխվել է։ Կասես, այդ ինչի համար է, կասեմ։ Թվերը հաստատ փոխվել է։ Կարակ երկու անգամ փորձեք, հաստատ փոխվել է։ Ասում է, ժամանակը ծախու առեք, իմաստուն եղեք, մի եղեք հիմար, ժամանակը ծախու առեք, սիրելի քույրեր ու եղբայրներ։ Այն փոքր ժամանակը, որ հիմա անցավ, այն շարունակելու է անցնել։ Ժամացույցը առհասարակ ընդամենը ցույց է տալիս այն ժամանակը, որ անցել է, ինքը ուրիշ ոչ մի բան չի անում, ինքը չի թելադրում ժամանակին, նա ժամանակը անցնում է, նա ուղղակի ցույց է տալիս։ Ու ժամանակը անցնում է բոլորի համար, անկախ տարիքից, անկախ սեռից, անկախ քաշից, անկախ ազգությունից։ Ասեմ բոլորիս համար, երկրագնդի որևէ մի ուրիշ տեղում, եթե քո համար անցել է 60 վայրկյան, իր համար էլ անցել 60 վայրկյան։ Ժամանակը ամենայն սովորական երևի թե հավասարացուցիչներից է, որ բոլորի համար նույնն է, անկախ նրանից դու ազատ ես թե ստրուկ, անկախ նրանից դու ճորտ ես թե ծառա, անկախ այդ ամեն ինչից ժամանակը բոլորի համար նույնն է։ Ուրեմն որն է տարբերությունը, ուրեմն ինչի է, որ կարան երկու հոգի ծնվեն նույն օրը ու կյանքի բերումով նրանց կյանքի վերջաբանը տարբերվում է։ Միշտ եղել է, միշտ լինելու է։ Նույն հորից, նույն մորից երկու եղբայր կծնվեն ու ճանապարհները կարան իրանց շեղվեն, չնայած որ ժամանակը իրանք նույն բանը ունեն, նույն ժամանակ ունեն, նույն ժամանակի մեջ են ընթանում, տարբերությունը կայանում է, թե ինչով է մեկը լցնում իր ժամանակը։ Ինչի վրա ես դու ծախսում քո ժամանակ, ասում է ժամանակը ծախու առեք։ Դու այն առնում ես, որպեսզի այն հետո վատնես։ Բոլոր այստեղ նստածները ունեն 24 ժամ։ Եթե դու քո 24 ժամից 8-ը քնում ես եւ 8-ը աշխատում ես, քեզ մնում է 8 ժամ։ Պետք չի լինել բարդ մաթեմատիկոս, որպեսզի այս հաշվարկը անել։ Համաձայն եք։ Եթե ունես 24 ժամ, 8-ը քնեցիր, 8-ը աշխատեցիր, ազատ մնաց 8 ժամ։ Եթե նույնը վերցնենք ու բազմապատկենք այն տարիների քանակով, եթե դու ապրում ես 60 տարի, ապա դու այդ 60 տարուց 20-ը քնում ես, 20-ը աշխատում ես եւ դու ունես ազատ 20 տարի։ Շատ հաշտ է, շատ պարզ է։ Նամանավանդ երբ որ նայում ես տես տարիներով, ուզում ես մտածես ոնց 20 տարի իմ կյանքից ես քնած եմ անցկացրել։ Հաշվեք կտեսնեք, որ բոլորը կասեք իմ դուրը չի գալիս, որ ես այդքան ժամանակ քնած եմ անցկացրել։ Ու միանգամից կհիշեք առակացի տեղ, ասում եմ մի քիչ քուն, մի քիչ ննջել, մի քիչ ձեռի տալ պարկել, ու ահա աղքատությունը կգա թակի քո դուրը։ Ես ոչ մեկին կոնց չեմ անում քիչ քնել, բայց ասեմ, որ հանճարներից Նիկոլո Տեսլան օրվա մեջ քնում էր 4 ժամ։ Ընդամենը 4 ժամ։ Չէր քնում մի անգամից 4 ժամ, ինքը իր համակարգ ուներ, բայց եւ այն չէ։ Ամեն ինչ որ ժամանակ 6 ժամը մեկ ինքը 30 րոպեով աչքեր փակում։ Չեմ ասում, որ դա ճիշտն է, բայց միգուցե դրա համար էր հանճար։ Միգուցե։ Բայց եթե իմ 24 ժամից ես 8-ը քնում եմ, 8-ը աշխատում եմ, ունեմ ընդամենը 8 ժամ ազատ, այդ 8 ժամվա ընթացքում է ուրեմն, որ ես հասցնում եմ հաց պատրաստեմ, հաց ուտեմ, ճանապարհ գնամ, վերադառնամ, գնամ խանութ, ինչ-որ բան գնեմ, ինչ-որ բան վաճառեմ։ Այդ 8 ժամվա ընթացքում այն օրվա, որ ես հասցնում եմ ընկերներից հետ խոսամ, աղոթեմ, կարդամ, այդ 8 ժամվա ընթացքում է, որ ես հասցնում եմ այդ ամեն ինչը կարծես թե անեմ, այդ 8 ժամվա ընթացքում է, որից 7-ը ես ծախսում եմ սոցիալական ցանցերում։ Այդ 8 ժամն է։ Եթե ստեղ նստածներից ոմանք ասում են ես ժամանակի պակաս ունեմ, սիրելիներ, սոցիալական ցանցերը հանեք ձեր կյանքից կտեսնեք, որ դուք այնքան պարապ ժամանակ ունեք, որ դուք չեք հասկանա։ Ուղղակի մի կողմ դրեք։ Ասում եմ իմաստուն եղեք, ժամանակը չար է։ Ինչ աստիճանի ժողովուրդ ընտրված մտքից կաղացող մարդիկ պետքա լինենք մենք, որ սա տեսնելով ու հասկանալով, որ օրերը չար են, ժամանակի նկատմամբ մեր աչքերը ծածկենք ու լուրջ չվերաբերվենք ժամանակին։ Գործի բերումով ես հիմա ավելի շատ եմ աշխատում,
Հովվալան դրա համար բողոքում է ինձ, զանգում է, ուր ես, ասում եմ գործի տեղ, էլի աշխատում ես, ասում եմ հա, էլի աշխատում եմ, խես այդքան աշխատում։ Ասում եմ մամ ջան, աշխատում եմ, որ ավելի շատ բանի հասնեմ։ Բայց կհասնես։ Ասում եմ մամ, ինչ աստիճանի ընտրված հիմար պետք է մարդը լինի, որ ավել անելով ավել չհասնի։ Ախր այնքան պարզ է, բայց մենք էդի չենք անում։ Նույնը վերաբերվում է քրիստոնեությանը, դա էլ ասեմ, որ հաստատ միանգամից աչքերս փակով։ Ինչ աստիճանի ընտրված պետքա լինենք, որ չընտրված լինենք, որ ավելի շատ աղոթենք, ավելի շատ կարդանք, ավելի շատ ծոմ պահենք ու հաղթանակ չունենանք։ Ես չեմ հավատում։ Ես ավելի շատ կհավատամ, որ մենք ժամանակ դրան չենք տալիս։ Որակյալ ժամանակ մենք չենք տալիս մեր խնդիրները հաղթելուն ավելի շատ, քան մնացած բոլոր հարցերին։ Հիշենք միանգամից Դավիթ թագավորին, երբ որ ինքը մեղանչեց, երբ որ ինքը Բերսաբեի հետ մեղ գործեց, մարգարեն եկավ ասեց, այդ երեխեն, որ ծնվելու է, մահանալու է, Դավիթ թագավորը 7 օր հաց չէր ուտում, 7 օր ծոմապահության մեջ էր։ 7 օր։ 7 օր մարդը ծոմապահության մեջ էր։ Թագավորական գործերից կտրված, իր քնից կտրված, որովհետև ինքը ասում էր իմ համար կարևոր է, որ այդ երեխան կենդանի լինի։ Ասեք պատրաստ ենք մենք այդ գինը վճարել, որովհետև խոստմունքից առաջ միշտ անապատ է։ Խոստմունքի երկրից առաջ միշտ անապատ է, հակառակ դեպքում բոլորը կլինեն խոստմունքի երկրում ու էդի էլ խոստմունք չէր լինի։ Որովհետև եթե շատ մարդ է լինում ինչ-որ մի հատ տեղ, բոլորը կգային ու կուտեին ու կփչացնեին։ Դրա համար էլ խոստմունքը շատ անգամ շրջապատված է անապատով։ Քո խոստմունքը շրջապատված է անապատով։ Ինքը դարձել է մի հատ խոստմունքի կղզի, որովհետև ամեն մեկինը չի։ Դա քոնն է։ Ու Տերը քեզ դրել է ու քեզ կանչել է հենց դրա համար, որ դու անցնես դրանով։ Որովհետև եթե դու չանցնես, ուրիշ ոչ մեկ չի անցնի։ Որովհետև եթե դու չանցնես, այդ խոստմունքը կմնա պարապ, իսկ Աստված դրա համար քեզ չի կանչել։ Այնպես որ ժամանակը ծախու առ։ Ժամանակը ծախու առ։ Ժամանակը ծախու առ։ Ասում եկեք լինենք իմաստուն ու ժամանակը մեր ծախու առնենք։ Ուզում ես փոփոխություն, ուրեմն ինքդ պետքա փոխվես, որովհետև եթե հիմա դու նույնպես վերցնես ժամացույց ունես ժամանակին, կտեսնես, որ էլի ժամանակը անցավ։ Ու քո անգործությունը ոչ մի բան չփոխեց։ Պատմեմ շատ հետաքրքիր էր այս պահը, ես 3 օր առաջ առավոտ շուտ զարթուցիչը զանգեց, բացեցի հեռախոսը նայում եմ, ու շատ հոգնած եմ ու չեմ ուզում վեր կենամ, բայց պետք է ինձ պատրաստեմ, որ էլի շուտ հասցնեմ գործի գնամ, ու սենց մտածում եմ, հենց այդ պահին ուզում եմ հավատամ, որ Տերը խոսեց, ասեց, այ հիմա լսի ուշադիր, այ հիմա քարոզի թեման ստեղ է։ Ես հասկացա, որ հա եթե ես անգամ սենց հիմա պարկեմ ու նայեմ այդ զարթուցիչին, ու սենց զարթուցիչը գնա, միևնույն է ժողովուրդ, ես տեղիցս վեր չեկա։ Մենք կարանք նայենք ախր, մենք կարանք անգամ չափենք ժամանակը, թե քանի ժամանակ է մենք աղոթում, բայց եթե ոչ մի բան դրա հետ չենք անում, մենք եղանք ուղղակի ժամացույց, ժամանակը ցույց տվողներ։ Մենք ուղղակի հետևեցինք։ Եվ ինչ, որ օրինակ 10 րոպե ավել աղոթեցինք։ Եթե մենք մենակ հարցը գնում է այդ ժամանակի մասին։ Ինչպես որ հավատն առանց գործերի մեռած, ինչպես որ մարմինն առանց հոգու մեռած, նույնպես էլ մենք առանց այդ էներգիայի, առանց այդ ջանքի մեռած է մեր ամեն մի գործ։ Աստվածաշունչ Մատթեանը այնց հիանալի բան է ասում, ու ես երբեք չեմ դադարի դա ասելուց։ Մատթեոսի ավետարան 1:23 ասում է. «Եվ կույսը կհղենա, եւ մանուկ կծնի, եւ նրա անունը կդնեն Էմանուել», որ թարգմանված է Աստված մեզ հետ։ Ոչ թե Աստված մեզ փոխարեն։ Աստված քո փոխարեն չի։ Նա քո փոխարեն չի գնալու աշխատանքի, նա քո փոխարեն չի դասիրեկելու երեխեքին, նա քո փոխարեն չի հնազանդվելու, նա քո փոխարեն չի խոնարհվելու, նա քո փոխարեն ծոմ չի պահելու, նա քո փոխարեն Աստվածաշունչը չի կարդալու, նա քո փոխարեն հարազատներիդ հետ չի բարիշելու, ինքը քո փոխարեն ոչ մի բան չի անելու, բայց քեզ մենակ չի թողելու, ինքը քո հետ է այդ ամեն ինչ անելու։ Այս սրանում է կայանում հենց այն բանը, որ սիրելիս մեռած է քո քրիստոնեությունը, եթե դու միայն աղոթեցիր ու վերջ։ Ես ուզում եմ ուղղեմ ինքս ինձ սիրելիներ, ես աղոթքին դեմ չեմ, ինձ ճիշտ հասկացեք, խնդրում եմ, ես դեմ եմ անգործությանը, ես դեմ եմ պատասխանատվությունը մեր վրայից Աստծո վրա կամ հրեշտակների վրա դնելուն։ Ես աղոթեցի, հրեշտակներին ասեցի։ Բոլոր նրանք, ովքեր որ կարող են
Ահա այս անձեռոցիկը իրանց հավատքով կամ հրեշտակների խոսքով տեղից շարժեն, խնդրեմ, կանգնեք, ցույց տվեք ժողովուրդ։ Որպեսզի այս անձեռոցիկը իջնի ներքև, ուղղակի պետք է ինչ-որ մեկը մարդ վերցնի ու դնի ներքև։ Ու դրա համար էլի փառք Աստծուն։ Փառքը մենք մարդուն երբեք չենք տալիս։ Բայց եթե սենց սովորական բանի մեջ մենք պետք է ինչ-որ մի բան անենք, ապա խենք մենք մտածում, որ մեծ հարցերում մենք չպետք է բաներ անենք։ Մարդկանց հետ բարիշելուց, աղոթելուց, նեղանալուց մենք ենք անում։ Դու ես Աստծուն սահմանափակում քո կյանքում օրհնություններից։ Ուրիշ ոչ մեկ Աստված մենակ քեզ ասում է ես քո հետ եմ, գնա։ Հայերեն ասեմ, Տեր եմ, բառից բուն իմաստով։ Տերը ես եմ, գնա։ Ու դու չես գնում։ Ու դու ժամանակը ծախու չես առնում։ Որովհետև հնարավոր վախենում ես, հնարավոր ասում ես ինձ կծաղրեն, ինձ չեն հասկանա, բայց հարցը մնում է հետևյալը, դու նման ես լինում մարդու, որ քնից արթնացել է ու նայում է ժամացույցին ու տենում է, որ ժամանակը գնում է, բայց տեղից մեկը չի հելել։ Բայց դու գիտես, որ դու ինչքան է նման մեզ, որ մենք արթնացել ենք, հոգևոր աշխարհում մեր աչքերը բացվել է, գիտենք, որ մարդիկ դժոխք են գնում ու ոչ մի բան չեն կանում, բայց ժամանակին նայում ենք, ժամացույցին նայում ենք, բայց գիտենք ու նայում ենք ու հետևում ենք, բայց արթնացել ենք, որ հարցնես արթնություն դու վերապրել ես, հա, ես արթնացել եմ, բայց ոչ մի բան չեն կանում։ Նա քո փոխարեն չի ապրելու, նա քո փոխարեն ոչ մի բան չի անելու։ Մեր եղբայրներից մեկը քրիստոնյա ասեց մի հատ հետաքրքիր ու ընտիր արտահայտություն, որ իմ մեջ ինձ է տպավորվել, որ ես համարյա բոլոր քարոս հիմա արդեն այդ արտահայտությունով եմ չափում։ Նա վերցրեց իր Աստվածաշունչը, ասեց ես մինչև 26 տարեկան կարդալ ու գրել չեմ իմացել։ Նա Ավստրալիայից է։ Մինչև 26 տարեկան ես կարդալ ու գրել չեմ իմացել։ 26 տարեկանում ես ապաշխարեցի։ 26 տարեկանում իմ ապաշխարելուց հետո ես լսեցի քարոզ, որ ես Աստծո որդի եմ ու ես հասկացա, ուրեմն ես ինձ Աստծո որդու պես պետք է պահեմ։ Ու ես ինձ սովորացրեցի կարդալ։ Ու ես սկսեցի կարդալ։ Ես գտա մարդ, որ ասում է ամեն օր շաբաթ օրվա ընթացքում ինձ կանչում էր իր տուն, ասում էր ծնկի իջի, ու մենք աղոթք էինք անում ու կարդում էինք Աստվածաշունչը ծնկի իջած ամեն շաբաթ 15 տարի օրը 2 ժամ։ Որովհետև մարդը ուզեց ինչ-որ բան հասնի։ Այնպես որ մարդու մտքին տեղ լինի հայրեն սիրուն ու գեղեցիկ արտահայտություն։ Որից հետո խոսքը գնում է այն մասին, թանկագիններ, որ իրան համաշխարհային բանկից հրավիրում են, որ իրանց ինչ-որ մի բան խորհուրդ տա։ Համաշխարհային բանկից իրան հրավիրում են, որպեսզի ինքը իր ֆինանսները իրանց մոտ դեպոզիտ դնի։ Դուք հասկանում եք ինչ բարձունքի է մարդը հասե։ Ու այդ մարդը վերցնում է իր ասում, ասում է, եթե այս Աստվածաշունչը ինձ մի բան սովորացնում է, դա հետևյալն է, անձնական պատասխանատվություն։ Ես եմ պատասխանատու իմ կյանքի համար։ Եթե այս Աստվածաշունչը մի բան ինձ սովորացրել է, դա այն է, որ ես եմ պատասխանատու իմ կյանքի համար։ Որ ես պատասխանատու եմ Աստծո առաջ։ Սա Աստծուն այս արտահայտությունը չի հանում, հա, քո կյանքից։ Հակառակը, ես այս կյանքը նենց եմ ապրում, որ երբ որ ես կանգնեմ Աստծո առաջ, ես հաշիվ ունեմ տալու։ Ես պիտի պատասխան տամ իմ անցած օրերի համար։ Իմ այդ ազատ 8 ժամվա համար ես պիտի Աստծուն դեռ պատասխան տամ։ Ու հետո երբ որ խոսում էր քրիստոնյա եղբայրների հետ, ասում է ցավով եմ ասում, սիրելի քույրեր ու եղբայրներ, համաշխարհային բանկում քրիստոնյաներին լավ չեն վերաբերվում։ Որովհետև ասում են դուք մենակ խոսում եք հավատքից, բայց դուք չեք հավատում։ Դուք ռիսկի չեք գնում։ Դուք մենակ խոսում եք, որ Աստված ձեզ հետ է։ Եթե, ասում է աշխարհիկ մարդը քրիստոնյային, եթե ես հավատայի, որ իրականում կա Աստված երկինքում, որ ինձ սիրում է հենց այնց, ոնց որ դուք եք ասում, ինձ կանգնեցնող չէր լինի։ Հիմա հարց ինձ ու քեզ։ Իսկ ես ու դու իրականում հավատում ենք, թե չէ։ Մտածի ինչ է որ կպատասխանես։ Ժամանակակին մտածողներից մեկը խոսալու ընթացքում միանգամից կարելի էր նկատել, որտեղ Քրիստոսի մասին նա խոսում էր իբրև փիլիսոփա, բայց աչքերը արցունքոտվեց ու միանշանակ կարելի էր նկատել, որ Սուրբ Հոգին է թակում նրա սրտի դուռը, ասեց ես վախենում եմ, հավատամ, որտեղ ես վախենում եմ, պատկերացնեմ, թե իմ հետ ինչ կլինի, եթե ես իրականում հավատամ։ Իսկ մենք կարող ենք ասենք, բայց այ դա այնքան պարզ է, այնքան հեշտ է, մենք հավատում ենք։ Իսկ մենք հավատում ենք, թե ուղղակի ժայռի վրա կանգնած ենք, այլի առանց տան։ Իսկ մենք իրականում հավատում ենք, թե կանգնած ենք ժայռի վրա, ու գիտենք, որովհետև ուղղակի մեր դուրը գալիս է։ Մեր դուրը գալիս է երաժշտությունը, մեր դուրը գալիս է խոսքը, մեր դուրը գալիս է իմաստությունը, մեր դուրը գալիս են կատակները ու վերջ։ Իսկ մեր կյանքում իրականում մենք հավատում ենք, թե չէ։
Այն վախենալու աստիճանի, որ մարդը ասում է, եթե ես հավատայի, որ վերևն Աստված կա ու ես իր երեխան եմ, ինձ կանգնեցնող չէր լինի։ Այ այդ աստիճանի մենք հավատում ենք, թե չէ, սիրելի քույրեր ու եղբայրներ։ Լավ հարց է։ Ախր ես այս հարցը ինձ այնքան եմ տվել, մինչև հիմա վախենում եմ այդ հարցին պատասխանեմ, որովհետև ինձ իմ պատասխանը դուրը չի գալիս։ Իմ անձնական պատասխանը իմ դուրը չի գալիս, չգիտեմ քո մոտ ոնց։ Իսկ ինչ կլներ, եթե ես իրականում հավատայի։ Ինչ կլներ, եթե ես իրականում հավատայի։ Մենք չենք հավատում պատճառներից մեկը կարծում եմ նաև կարա լինի մեծամտությունն ու հպարտությունը։ Չգիտես ինչի մենք մեծամիտ ու հպարտ ենք։ Ու դա հնարավոր է մեր պաշտպանողական մեխանիզմն է, որովհետև փոքր ազգ ենք եղել ու մենք փորձում ենք մեր բառերով հասնենք այնտեղ, որտեղ որ մեր ձեռքի բիլակներով ու գրպանով չենք կարող հասնենք։ Դրա համար ավելի շատ խոսում ենք, քան ստեկանք։ Բայց նաև վստահ եմ, որ հպարտությունը դա այն ճոխությունն է, որ մեզանից ոչ մեկ ստեղին թույլ չի կարա տա, որովհետև շատ թանկ բան է Աստծուն որպես թշնամի ունենալ։ Շատ թանկ բան է Աստծուն թշնամի պահելը։ Իսկ Աստվածաշունչն ասում է Աստված հպարտներին հակառակ է կանգնում։ Որ եկեք ուղղակի խոստովանենք, որ մենք այնքան աղքատ ենք, որ մենք չենք կարա հպարտ լինենք։ Գիտեք, այնքան հեշտ է հնչում։ Փորձի տենց մտածես։ Երբ որ ամեն անգամ ուզում ես հպարտանաս կամ մեծամտանաս, հիշի, որ վերևն Աստված կա ու հասկացի, որ դու դրա տակից դուրս չես գա։ Որ դու այդ հաշիվը չես կարա փագես։ Որ դու Աստծուն որպես քեզ հակառակվող ու քեզ թշնամի չես կարա ունենաս։ Տակից դուրս չես գա։ Ուղղակի փորձի տենց մտածել ու հնարավոր է սա քեզ օգնի ու սրբերից մեկը աղոթում էր Փիլիմոն 1:1-ի հիման վրա, երբ որ Պողոսը գրում է Պողոս Աստծո ծառա, առաքյալ եւ Քրիստոս Հիսուսի կապյալ, աղոթում էր, ասում Տեր Աստված, դարձրա ինձ քո կապյալը, որ ես ազատ լինեմ։ Դարձրա ինձ քո կապյալը, որ ես ազատ լինեմ։ Ախր չէ որ դա տրամաբանական է ու դա մոտ է իմաստության այն հարցով, որ ես քո կապյալն եմ, նշանակում է ես քեզ եմ պատասխանատու, դա անձնական պատասխանատվությունն է, հենց այն ինչ որ մեր եղբայրներ մեզ ասում, որ եթե ես հասկանում եմ, որ ես պատասխան եմ տալու իմ կյանքի համար, իմ այդ 8 ժամվա, իմ 24 ժամվա համար քո առաջին ամենակարող Տեր Աստված, ուրեմն թող որ ես կապված ելնեմ քեզ, որ ազատ ելնեմ, որովհետև ես ինչ իմանամ վաղը ես ճիշտ կապրեմ թե չէ, ինձ մնում է միայն ամեն օրս ճիշտ ապրել։ Եվ իմի բերելու համար այսօրվա խոսքը ուզում եմ այսօր կարճ կապեմ ճիշտն ասած։ Միտքը հետևյալն է, սիրելիս, նորից նայ ժամիդ, ու տես որ ժամանակը անցել է, տես որ թվերը փոխվել են։ Ու դրա հետ ոչ մեկս ոչ մի բան չենք կարող անենք։ Հավատաս դե դու չհավատաս, ժամանակդ փոխվելու է ու անցնելու է։ Դավանես թե չդավանես, ժամանակդ փոխվելու է։ Եկեղեցի գաս թե չգաս, ժամանակը գնալու է։ Քնես թե արթուն լինես, ժամանակը նենց չի որ դու քնեցիր ու աշխարհը կանգ առավ։ Սառեցինք բոլորս ու սպասում ենք թե դու երբ ես արթնանալու։ Բոլոր 7.5 միլիարդը սպասում ենք թե դու երբ ես արթնանալու։ Մի քիչ տենց չի։ Մի քիչ։ Մի կես միլիարդ կարող է քեզ սպասեն, բայց այն մնացած 7-ին չես համոզի։ Քո ժամանակը փոխվելու է։ Դες ժամանակը ծախու առեք, իմաստուն լինելով։ Իսկ ինչու՞մն է կայանում իմաստությունը։ Իմաստությունը կայանում է, այո, հենց անձնական պատասխանատվության գիտակցության մեջ, որ դու Տիրոջ առաջ պատասխան ես տալու քո ամեն մի վայրկյանի համար։ Գեղեցիկ արտահայտություն, եթե մեկը հիշի, հնարավոր է իրան դուր գա։ Քրիստոնյան դա այն մարդն է, որ շնչում է սրբություն ու արտաշնչում է ողորմություն։ Ինքը շնչում է Տիրոջ ներկայություն ու մնացածի հետ արտաշնչում է ողորմություն Աստծուն համար։ Ժամանակը ծախուար, որովհետև նստել թախտին, սպասել բախտին տարբերակը ստրատեգիան շատ պարտվող ստրատեգիա է։ Իհարկե մենք դրան կարող ենք անվանել ես սպասում եմ Աստծուն, ես սպասում եմ Տիրոջը, բայց այդ սպասելն էլ ձև կա ու ժամանակ կա ու տեղ կա։ Եթե դու ուղղակի անգործության մեջ ես վախից լելնելով, պարալիզացված ես, ոչ մի բան չես անում ու դրանը դրել ես հավատք, կարծում եմ դու ինքդ քեզ խաբում ես ելի քույր ու եղբայր։ Հիշեցնեմ քեզ աշխարհիկ մարդու խոսքերը. եթե ես հավատայի, որ վերևն Աստված կա, որ ինքը ինձ սիրում է այնքան, որ ես իր երեխան եմ, ինձ կանգնեցնող չէր լինի։ Ուրեմն հարց բոլորիս, որ կոչ կանեմ, եկեք այդ հարցին շուրջ մտածելով գնանք տուն, բայց շատ մի մտածեք, կարող է չկարողանաք քնել։ Ուրեմն ի՞նչն է ինձ կանգնացնում։ Եթե անհավատ մարդը ասում է, եթե ես հավատայի,
Ինձ ոչ մի բան, բա ինձ ինչն է կանգնեցնում։ Իմ մասին մտածեք, ամեն մեկը ձեր մասին, խնդրում եմ մտածեք։ Ուրիշ մեկ ասում է, ես վախենում եմ հավատամ։ Որտեվ ես վախենում եմ, թե իմ հետ ինչ կկատարվի, եթե ես հավատամ։ Ես վախենում եմ դրանից։ Մարդը մտածող է, ինտելեկտուալ է։ Ինքը հասկանում է, որ եթե ինքը սկսեց հավատալ, իր ամբողջ կյանքը փոխվելու է։ Որտեվ չի կարող ինքը մի բանի հավատա ու դրան համաձայն չապրի։ Կարծում եմ կարագա մեր մոտ մենք իրենք սովորացնենք, թե ոնց է դա պետք անել։ Մի բանի հավատալ ու ուրիշ բան անել։ Ուզում եմ ավարտին բերեմ մի փոքր կատակով, թե չէ շատ ծանր նստեցիք, բայց հարցը մի մոռացեք։ Մի տղա մի աղջկա ձեռք է խնդրում, աղջիկը հավատացյալ է, տղան ոչ, աղջիկը ասում է, պապ, ինչ անեմ, ասում է, ամուսնացի, ասում է, բայց ինքը հավատացյալ չի, ասում է, ինչ անշնորհ, ասում է, ինքը չի հավատում, որ դժոխք կա, ասում է, մի մտածի, ամուսնանաս կհավատա։ Շատ լուրջ եք նստած, մի քիչ լարված եք, շատ ռազմավիտ անել էր պետք։ Հիշեք այդ հարցը, սիրներ։ Ինքդ քեզ այդ հարցը տու, հավատում ես դու թե չէ։ Չէ, իրականում հավատում ես թե չէ, որտեվ եթե իրականում հավատում ես, կարծում եմ ստեղ դուրս եկածների 99%-ի կյանքը, բառերը, խոսքերը, որոշումները, որ կայացնում են, կփոխվեն։ Եթե դու հավատաս իրականում, որ վերևն Աստված կա, որ ինքը քո հայրն է, ինքը քեզ սիրում է ու դու իրան հաշիվ ունես տալու քո ամբողջ կյանքի համար։ Կարծում եմ բոլորիս կյանքը կփոխվի։ Դեպի լավը։